Այստեղ պետական բյուջեն է մեծ եկամուտ նրա կոչվում եւ ամբողջ համակարգը ըստեյության աշխատում է օտար երկրի քաղաքացու համար։ Մենք առաջարկում ենք իշխան պետության բերեք դեպոզիտ սահմանենք։ Դնում ենք պետական կառավարման ներքո այդ գումարները։ Պետությունը շահում է թե ոչ, իհարկե շահում է։ Պետությունն է շահում, ոնց դու ես ասում, պարոն վարչապետ։ Շահում է պետությունը, շահում եք նաեւ ձեռնարկատեր դու, բայց հակառակն է արվում։ Ոչ մեկ չի արձագանքում մերս առաջարկություններին, որը եւ պետական է մետ և կոնկրետ խմբային շահերը պաշտպանում և ի վերջո պետական բյուջեն գումարներ է մտնում։ Այսօր պետությունը ագին գումարների խնդիր ունի։ Ես ինքս որպես զինծառայող 2 տարիա տան հերթի եմ սպասում։ Ասել են, գիտես, 20 թվականի վերջին կտակ։ Եղբայր փողերի տեղ ենք ասում, այդ փողերը բերեք մտցրեք բյուջե, բավարարեք մեր պահանջները։ Այլ բան չենք ասում, չենք ասում փող տվեք, նվեր տվեք, մուրացկանություն, կառավարման ճիշտ համակարգ, նորից եմ ասում։ Այսպես շարունակվելու դեպքում կգա մի ժամանակ, երբ ներկայիս իշխանություններն էլ կասեն, դուք իրավիճակին չեք տիրապետում։ Իսկ իրենց հետ հանդիպում եք ելել։ Չի եղել, ասում եմ ազգային ժողովի մակարդակով փող վարչապետ Մհեր Գրիգորյանը, ասեց այդտեղ լուրջ հարցեր կա, ասեցի պարոն փող վարչապետ, երբ կասեք, գանք նստենք քննարկենք, փորձել ենք հանդիպել, տարբեր հնարավորություններ օգտագործելով, բացարձակ ոչ մեկ մոտ չի գալիս։ Այսինքն այս հարցը ըստ էության իրենց էլ չի հետաքրքրում։ Պարոն վարչապետ, ոչ մի պետական պաշտոնյա չի արձագանքում լուրջ ձևով։ Իրականում այդ կազմակերպությունը ավտոներկրողների Հայաստանի Հանրապետությունում խոշոր գիգանտ հարկ վճարողների հետ առաջին տասնյակում է հայտնվել վճարած հարկերի մեծության շնորհիվ։ Այսինքն ձևավորված նոր մոտեցումները քանդելու են այդ համակարգը, ստեղծելու են առանձին ֆիզիկական անձանց եւ ըստ էության ապապետականամետ համակարգերը կազմալուծող մոտեցում է սկսում ձևավորվել։ Սա վտանգավոր եմ համարում։ Սա ես ասում եմ որպես պետական կառավարման 20 տարվա փորձ ունեցող մասնագետ, ոչ թե նորելուկ որոշ մարսպետներ, որ մի գրություն ես գրում, ասում ա երևի պաշտոն ես ակնկալում, այն գերընկար երազանքների գիրկը, ես ձեզանից պաշտոն չկա նման բան։ Ես վստահ եմ, վաղը միտի մի բան փոխվի Բագրատ Աշենում։ Իրանք ամաչում են մեզ ընդունեն, կանչեն վերև, ինչը լսեն, ասեմ ալան թալան, հա կորուպցիայով մեկը ման ա գալի անուններով ամբողջ լոռու մարզում, եթե կռիվ տանք, հանենք լոռու մարզից։ Վստահ եմ վաղը փոփոխություն ա լինելու, բայց ես նաև խնդրում եմ կիրակի օրը, եթե չունեք տարածք, 40,000 դոլար մի տվեք, եկեք չնչին գներով գործարաններ կան, տրամադրենք, քննական բաժանում բացեք, մաքսակետ բացեք։ Ես կուզենամ վարչապետը հենց այդ հանձնարարությունը տա, որ շաբաթ կիրակի քննական բաժանում կաշխատի եւ մաքսատ տունը։ Վաղվանից պիտի փոխվի, վաղը մեկը չփորձվի հենց այդ գրանցի Բագրատ Աշենով, առանց Հայաստան մուտք գործելու։ Բոլոր գրանցումները գյուղապետին կանչում ես, նկարում ա, ծանոթանում ա, գրանցում ա, ասում ա հաջողություն, թող գրանցվի, ըստ դեմքը տենա։ Եվ մտածենք ոնց անենք, որ մարդիկ մեր շուկայից առնեն, մենք մեր վրա չծիծաղեն, Վրաստանի քաղաքացիները չծիծաղեն, մեքենա ծախեն մեզ, չեն ծախում, ասում ա չես ուզում կտամ Ղազախի կամ Ռուսի կամ Դաղստանցի։ Վաղվանից փոխվի իրավիճակը եւ կիրակի օրներ փորձեք, աշխատեք, պարոն վարչապետ, հանձնարարություն տվեք, հենց այս պահից փոխվի թող իրավիճակը, ես գիտեմ, որ կուզեք կանեք, տեղաշարժ ենք անում, ինչ եք նեղանում, ինչ են զանգում ոստիկանությունից, ես ինչեր ես ասում, քես ասում, բայց չասե, ի՞նչ հայել է ոչ, իմանանք, 2 շաբաթ առաջ ասեցի, ասիկ ճանապարհը մի փակի, ինչի ես փակել, ասի գնում եմ վարչապետի տուն, 6 ամիսա հյուր եմ գնում, չեք տողում, ստեչի, Իտալիա, Շվեցարիա, խափում եք, գնամ տենամ, ասեմ ընկեր, ես անգործության են մատնված, հիմա ես գնում եմ 2, գնում եմ, ես գնում եմ Բագրատ Աշեն, տենամ ինչա կատարվելու, վաղը առավոտվանից բոլոր ավտոներկրողների մասում եմ ու զանգ եմ սպասում, փորձվի մեկը գրանցվի ինձ, 2 շաբաթը գալու են ձետում, ուրիշ ճար չունեն, Պրոշյան փողոց, Գվիլ Հուրանոցի կողքը, մենք 2 շաբաթը գալու ենք, մենք փողոց չենք փակում, պարզապես 5000 մեքենա որ դուրս է գալի,
արդեն պողոտան խցանումներ ա լինում։ Եթե կուզեք դուք եկեք, պարոն վարչապետ, եկեք շուկա, մի հատ տեսեք, ես մեր աշխատողները որտեղ են աշխատում, ինչ ա կատարվում։